կրկնել, մի անգամ անձամբ եմ նաև ասել երկրորդ նախագահին, որ ինչու այդքան մեծ ահռելի աշխատանք էր տարվել եւ մեծ հաշվով այդ քարոզչական մեծ պրավալ Ռոբերտ Քոչարյանի թիմը պրավալ է տվել, ձախողել է բոլոր ժամանակներում, որովհետեւ այդպիսի աշխատանք տանել եւ չկարողանալ դա հասցնել հանրությանը, մեծ բաներ։ Ես ինչքանով որ ճանաչում եմ, ինքը ընդհանրապես իր մասին սխալ կարծիք կա, կարող է տարօրինակ հնչի, ինքը շատ տարօրինակ կարող է հնչի։ Իմ հանդիպած են քիչ մարդկանցից է, այո, ինքը չէ, ինքը ունի ներքին մեծ ազատություն, ասեմ, իմանաք, ես վստահ եմ ասում, եւ բավականին դեմոկրատ է թիմերի հետ աշխատելուց, բավականին, ես չգիտեմ ինչ բաներ կա, չնայած շատ վաղուց չեմ տեսել շփվել, բայց այն ինչ որ ինչ կարծիք որ կազմել եմ իր մասին, այդպիսին է եւ ցուցամոլ ցուցադրական բաներ չունի եւ այսպես բան ասած, դե ես մտածում եմ այդ աշխատանքը արվում է, ինքնին աշխատանքը իր մասին,